Բարևսիրելի քույրեր, եղբայրներ, Աստուծուն փանունով սկսում ենք այսօրվա մեր պատգամը, Բարքենք տալիս Աստուն, այս շամի համար եւ իր խոսքի համար, Աստված օրհնի իր խոսքը, Աստված օրհնի բոլորիս, օգնի որ իսկապես աղոթենք Սուրբ Հոգին իշնի մեր վրա, կարողանանք իր պատգամը լսելով լսենք, հասկանալով հասկանանք, որ հաց լինի մեր հոգու համար, կյանք լինի մեզ համար։ Իսուսի անունով, ամեն, ամեն։ Ուրեմն խոսքը սկսում ենք Եբրայեցի 12 գլուխը։ Շատ կարևոր գլուխը, սիրելիներս, կընթերցեմ բոլորը, աղոթքով ուշադիր լսենք, որ տեսնենք Տերը ինչ է խոսում մեր սրտերի հետ, որ օրհնվենք։ Ուստի մենք էլ, որ վկաների այսքան բազմություն ունենք մեզ շրջապատած, դենք ցենք ամեն ծանրություն եւ մեզ ջուրապ պաշարող մեղքը եւ համբերության վազենք մեր առաջին դրած ասպարեզի ընթացքը, մտիկ տանք հավատքի զորագլխին եւ կատարողին Հիսուսին, որ իր առաջին դրած ուրախության փոխանակ խաչն հանձն առավ եւ ամոթն արհամարելով Աստու աթոռի աջ կողմը նստեց։ Ուրեմն մտածեցեք նրա վրա, որ իրան դեմ եղած այսպիսի հակառակություն քաշեց մեղավորներիցը, որ դուք ձեր անձերովը չհոգնիք թուլացած, տակավին մինչև արյուն թափելու չափ պատերազմելով հակառակ չեք կացած մեղքին, եւ մոռացաք այն մխիթարությունը, որ ձեզ հետ ինչպես որդիների հետ է խոսում, իմ որդյակ, մի անարգիր Տերոջ խրատը, եւ ոչ էլ վհատվիր նրանից հանդիմանված ժամանակդ, որովհետեւ Տերը իրան սիրածին խրատում է, նա ծեծում է ամեն որդի, որ ընդունում է, եթե խրատին համբերեցեք, Աստված ձեզ հետ ինչպես որդկանց հետ կվարվի, որովհետև որ որդին է, որ հայրը նրան չէ խրատում, բայց եթե առանց խրատի եք, որին ամենը մասնակից եղան, ուրեմն խորթ եք եւ ոչ որդիք, նաեւ մենք մեր մարմնավոր հայրերը խրատով ունենալով նրանցից ամաչում էինք, չէ՞ որ առավել եւս պիտի հնազանդենք հոգիների հորը, որ ապրենք, որովհետեւ սրանք մի քիչ ժամանակ իրանց հաճո երևացածի պես խրատում էին, բայց նա օգտի համար, որ նրա սրբությունն ընդունենք, եւ ամեն խրատ հենց նույն ժամանակին ուրախություն չի երևում, այլ տրտմություն, բայց հետո նրանով բաշվածներին արդար խաղաղության պտուղ է վճարում։ Նրա համար հաստատեցեք թուլացած ձեռքները եւ տկարացած սունգերը, եւ ձեր ոտների համար ուղիղ ճանապարհներ շինեցեք, որ կաղը չգլորվի, այլ մանավանդ բժշկվի, հետևեցեք խաղաղության ամենի հետ եւ սրբության, որ առանց նրան ոչ ով Տերոջը չի տեսել, զգույշ կացեք, որ մեկը հետ մնացող չլինի Աստու շնորհքիցը, որ մի դառն արմատ վեր չբուսնե ու նեղություն տա, եւ նրանով շատերը պղսվին, որ չլինի մեկը պորնիկ եւ պիղծ, ինչպես Եսավը, որ մի կերակուրի համար իր անդրանիկությունը ծախեց, որովհետև գիտեք, որ թեև հետո կամեցա ողնություն ժառանգել, բայց մերժվեցա, որովհետև ապաշխարության տեղի չգտավ, թեև արտասուքով խնդրեց նրան, որովհետև դուք չեք մոտեցել շոշափելի սարին, որ կրակով վառված էր, եւ այն մեգին ու խավարին եւ մրրիկին եւ փողի հնչումին եւ խոսքերի ձայնին, որից հրաժարվեցան լսողները, որ խոսքը չշարունակվի նրանց, վասնզի չէին դիմանում այն հրամանին, եթե մի անասուն էլ մոտենար սարին, կարկոցվի կամ նետով սպանվի, եւ այնպես ահավոր էր տեսիլքն, որ Մովսեսն ասում էր, թե զարհուրում եմ եւ դողում, այլ մոտեցել եք Սիոն սարին եւ կենթանի Աստու քաղաքին, երկնավոր Երուսաղեմին եւ բուրավոր հրեշտակներին եւ երկնքումը գրված անդրանիկների հանդեսին եւ եկեղեցուն եւ ամենի դատավոր Աստուն եւ կատարյալ արդարների հոգիներին եւ նոր կտակարանի միշնորդ Հիսուսին եւ ան արյունի սրսկմանը, որ ավելի լավ է խոսում, քան թե Հաբելի արյունը, զգուշ կացեք, ոչ որ չմերժեք նրան, որ խոսեց, որովհետեւ եթե
Չկարողացան պրծնել երկրից վրա պատգամ տվողին մեր ժողները, որքան ավելի ապամենք, եթե երկնքից խոսողին մերժենք, որի ձայնն այն ժամանակ երկիրը շարժեց, եւ հիմա խոստացել է եւ ասում է, թե մյուս անգամ եւս կշարժեմ, ոչ միայն երկիրը, բայց երկինքն էլ, երկինքն էլ, բայց այն մյուս անգամը ցույց է տալիս, որ շարժվող բաներն իբրև եղածներ պիտի փոխվին, որ հաստատ մնան չշարժվողները։ Ուստի անշարժ թագավորություն ընդունած լինելով, պին բռնենք այն շնորհքը, որով պաշտում ենք հաճությամբ Աստուն, ահով եւ երկուղածությամբ, որովհետեւ մեր Աստվածը պչացնող կրակ է։ Սիրելիներս, այս գլուխը շատ կարևոր է, այս մեր այս օրերի մեր վիճակի համար, եւ Տերը այսպես է ասում. Թող կարդան եւ մտածեն, շատ մտածեն։ Այսինքն Տերը մեզի տնային աշխատանք է տվել, սիրելիներս, այս Եբրայեցիս 12-րդ գլուխը, տանը կարդանք եւ շատ կարդանք եւ մտածենք։ Մտածենք եւ տեսնենք Տերը ինչ ունի ամեն մեկիս ասելու, շատ կարեւոր է, որպեսզի մեր հոգեւոր կյանքը փոխվի, որպեսզի այդ պատյանը պատռվի եւ ներսի մարդը կարողանա շունչ կաշի ու ապրի Հիսուսի անունով։ Թող կարդան եւ մտածեն, շատ մտածեն։ Կարդանք եւ մտածենք, շատ մտածենք, սիրելիներս։ Հիմա տեսնենք ինչ է ասել այս գլխի մեջ Աստուխոսկը։ Աստուխոսկը նախ ասում է, դեն նետենք մեղկը մեզանից, դեն գցենք եւ մտիկ տանք մեր զորագլուխին ու կատարողին, այսինքն Հիսուսին։ Քայլ առ քայլ ցույց է տալիս, որ մենք ինչ պիտի անենք։ Մեղքից հեռանանք եւ մտիկ տանք Հիսուսին, այսինքն նայենք, լսենք եւ Հիսուսի խոսքերին եւ գործերին հետեւենք։ Ասում է, դուք մինչև մահ չեք պատերազմում, ես հիմա ոչ ոք չի զոհվում քրիստոնական, թե կուս կան որոշ տեղեր էլ պատահում հենց հիմա էլ, բայց ամենս է ձև չի, որ պարտավոր լինենք, որ Աստու խոսքը խոսելու կամ տարածելու համար մինչև մահ գնանք։ Ասում է, միայն Հիսուսն էր, որ այդ ընթացքը գնաց, ինքը այդ գործը մեզ համար կատարեց, և եթե մեզ հանդիմանում է, ինքը պիտի ուրախ լինենք, որ մեզի որդու նման է վարվում, մեզի խրատում է։ Այդ խրատը սիրով ընդունենք, ոչ թե տրտմությունով, ոչ թե վհատվենք, ոչ թե հուսահատվենք, այլ ընդունենք այդ խրատը, ինչպես որ մեր ծնողը մեզի դասյարակել է եւ ամեն բան մենք ընդունել ենք, նույնպես երկնավոր հայրը, երբ որ մեզի խրատում է, չպիտի կոտրվենք եւ չպիտի հուսահատվենք, այլ պիտի սիրով ընդունենք եւ ուրախանանք, որ ինքը մեզի որդիաբար է մոտենում, ինքը մեզի հայրը համարում եւ ինքը որդի, եւ այդ շատ կարեւոր է, որովհետեւ որ սիրում է մեզի, բայց եթե մեզ չի խրատում, եթե մենք մեր կյանքում, մեր հոգևոր կյանքում չենք խրատվում, չենք ազգում մեկի բերանից կամ Աստու խոսքից կամ մեր քույր եղբայրներից, Տերը մեզ հետ խոսում է, հիմա ասում է, որ եթե անխրատեք, պիտի կասկածենք, որ արդյոք իրա որդին եք, թե ոչ, արդյոք երկնավոր հոր որդին եք, թե ոչ, և շատ կարևոր է, ասում է, հնազանդվեք հոգիների հորը, որ ապրեք, մենք պիտի հնազանդվենք երկնավոր հոր խրատների դասյարակությանը, որ ապրենք, այդ կյանքի ձևերը սովորենք, հոգևոր կյանքի ձևերը, ինչպես որ մենք հնազանդվում ենք մեր երկնավոր, մեր երկրավոր ծնողներին, որպեսի ճիշտ դասյարակվենք ու ճիշտ մեծանանք, ու վերջում ասում է, Աստված պատճաստող կրակ է, եթե չենթարկվենք, հետո պատիժը կստանանք, եւ այդ մեր հոգիների մահն է։ Ուրեմն միակ ճանապարհն է, որ մեղքից հեռանանք, Աստուն մոտենանք, Հիսուսին մտիկ տանք, հիմա կանդրադառնանք պատգամի մեջ, որ մտիկ այսինքն ինչ, ու խրատներից չվհատվենք եւ շարունակենք, եւ այդ անընդհատ մեր կյանքի մեջ այդ նույն բանը պատտվում է, նույն բանը կրկնվում է, եւ ամեն անգամ, որ մենք խրատ ընդունում ենք, երբ որ Աստու խոսքը ընդունում ենք մեր մեջ, Աստու դասյարակությունը ընդունում ենք, ավելի ենք աճում հոգեոր կյանքի մեջ,
Եվ ավելի ենք աստուն մեկ այլ մոտենում։ Այսինքն այդ մեղքի պատը, որ արգելքը հանդիսանում մեր եւ աստու միջը, որ աստու ձայնը լսենք, որ իր հետ հարաբերություն ունենանք, այդ փլվումը։ Այսինքն մեր մեղքերն են, որ պա քար առ քար, աղյուս առ աղյուս այդ պատը սարքում են։ Եթե որ այդ մեղքերը չթողնենք, կուտակվի մեր հարաբերությունները աստու հետ, պարզ կլինի։ Ասում եմ ընդունեք, որ ի՞նչ է կատարվում։ Մենք երբ որ երեխային դաստիարակում ենք, ասում ենք, չի կարելի կամ սխալ բան անում, իրան օրինակ ապտակում ենք կամ եթե մի բանից զրկում ենք, մի խոսքով պատժում ենք, այդ ուրախություն չի բերում, երեխան պարզ է լացում է, տրտմում է, նեղանում է, բայց հետո դաստիարակվում է։ Հետո սովորում է, որ ճիշտը որն է, սխալը որն է։ Մեր հոգևոր կյանքում էլ նույնն է, սիրելիներս։ Մենք եթե մեղք ենք գործում, Աստված մեզ հետ խոսում է, մեզ դաստիարակում է, մենք պիտի այդ ընդունենք եւ այդ մեղքից, այդ սխալից հեռանանք, որպեսզի դաստիարակվենք Աստու կյանքի մեջ, հոգևոր կյանքի մեջ։ Եվ այդպես սկսում ենք վարժվել, երբ որ այս նույն բանը կրկնվում է, սխալ ենք անում, մեղք ենք գործում, Աստված հանդիմանում է, խոստովանում ենք, զղջում ենք, ապաշխարում ենք, ուրեմն մեկ այլ հետ մենք դեպի Աստված, ուրեմն ավելի ենք սրբում, ու նույնն է, մեր կյանքի ընթացքում անընդհատ այդ պրոսեն կատարվում, անընդհատ կրկնվում է, և մենք անընդհատ աճում ենք դեպի մեր նպատակն ենք գնում, դեպի հավիտենական կյանքը, որտեվ այդ կյանքը պիտի այս կյանքի ընթացքում մեր մեջ գա։ Այսինքն այդ հավիտենական կյանքը այդ քայլ առ քայլ մեր մեջ է գալիս, ինչպես որ այս մեղքի արմատը դուրս է գալի մեր մեջից և աստու հոգին է գալիս մեր մեջ բնակում։ Ասում եմ, երբ որ այդպես է լինում, մենք ընկնում ենք այդ ընթացքի մեջ, զորանում ենք և ասում եմ, զորացրեք, ձեր շրջապատի մեջ զորացրեք, եթե մեկի մեջ տեսնում եք, մեղք կա համար աղոթեք և խաղաղություն արեք ձեր քույր եղբայրների հետ, ոչ միայն եկեղեցում քույր եղբայրների հետ, այն դրսի հետ էլ, ամենակարևոր բաներից խաղաղությունը և սրբությունը, ասում եմ, այն սրբությունը, որ առանց նրա ոչ ոք Տերոջը չի տեսնի, քանի որ ինքը սուրբ է։ Եվ միայն սուրբերը կարող են իրան մոտենալ։ Իսրայել ժողովուրդը այդ սարի մեջ տեսան աստու այդ փառքը, վախեցան, ահա դողը ընկավ ջանները, վախեցան, ասան, մենք չենք ուզում մեր հետ խոսի, Մոսես դու գնա քո հետ խոսի, դու արի մեզի ասա, վախենում էին, ինչու, որտեղ մեջները սրբություն չկար։ Բայց ինչքանով որ մենք սրբվենք, մեղքից հրաժարվենք, այնքան կարողանում ենք աստուն մոտենալ, որովհետև ասում ես սուրբ եմ, դուք էլ սուրբ եղեք, ասում պտուղը ծառից հեռու չի ընկնում, չէ՞, եթե մենք աստուն որդիներն ենք, եթե ինքը սուրբ է, պիտի մենք էլ սուրբ լինենք։ Եվ կարևորություն տանք այդ Հիսուսի քայլերին, Հիսուսի գործերին մեր կյանքերի մեջ, չարհամարենք աստու գործը, Տերը իր մահով, իր խաչով, իր արյունով, իր թանկագին որդիով մեզի փրկեց, չարհամարենք, ասում եմ, ինչպես որ Եսավը իր անդրանիկությունը, հիշում եք պատմություն, չէ, մի աման ապուրի համար ծախեց, անդրանիկության իրավունքը շատ մեծ էր, շատ ժառանգություն ուներ, շատ հարգանք պատիվ ուներ, բայց այդ րոպեին ինչ արավ, մի աման ոսպե ապուրի համար իր անդրանիկությունը ծախեց, ու հետո ինչքան էլ որ ուզած նորից տեր կանգնա, չկարողացավ, առիթ չունեցավ ապաշխարելու, խոստովանելու, ուրեմն արժեք դնենք և արժևորենք այն գործը, որ Հիսուսը մեր կյանքի մեջ արել է, անում է և այդ ընթացքի մեջ ենք, չարհամարենք այն թանկագին արյունը։ Եվ ասում եմ, պին բռնեք այն, ինչ որ ձեզ տրվել է հոգևոր կյանքի մեջ և ահով և երկյուղով, այսինքն այդ ամենը իսկապես հարգանքով ու երկյուղով, ինչպես մի հատ թագավորի առաջ ենք երթում, դուք պատկերացրեք, ոնց կզարդարվենք, ոնց կհակնենք, ոնց կշարժվենք, չլինի որ մի բան սխալ էլի, չէ՞։ Եվ ամենայն զգուշությամբ կթանք աստու ներկայության մեջ, մենք մեր հոգևոր կյանքում անընդհատ աստու ներկայության մեջ ենք, որտեվ ինքը մեր մեջ է, և ամեն րոպե մեզ տեսնում է, և ամեն րոպե մեզ խրատում է, և մենք էլ զգուշ լինենք և հարգենք այդ ներկայությունը մեր մեջ։ Այո, սիրելիներս, հիմա տեսնենք այս ամենը, աստու խոսներ Եբրայեցի 12, հիմա տեսնենք ոնց կարող ենք այդ ամենը մեր կյանքում ի գործ դնենք։
Et amena lesum enk astu khorstk'a kartum enk, bas vonts et berenk mer kyanqi mej. Ուրեմն ամենակարևոր բանը մեր հոգևոր կյանքում պիտի մեր եւ աստու հարաբերությունը ճանաչենք, իր որակը հասկանանք։ Ինչպես որ աստու խոսքն է ասում, մեր եւ աստու հարաբերությունը մի հատ անծանոթ, մի հատ հեռու, մի հատ ես ինչ եմ անում հազարավոր կիլոմետրներ հեռու աստված չի, աստված մեզ մոտ է, ինչպես երեխան իր ծնողի եւ կին եւ մարդ հարաբերությունները, նույն բանը աստու խոսքը տենց է բնութագրել մեր հարաբերությունը աստու հետ, այսինքն այդքան մոտիկ, եւ մենք պիտի տենց նայենք այդ կյանքին, հոգեոր կյանքին։ Հիմա տեսնենք, մենք մեր հարաբերությունների մեջ մարդկանց հետ տարբեր մակարդակի հարաբերություններ ունենք, չէ՞։ Մեր երեխայի հետ մի ձև, մեր ամուսնու հետ մի ձև, մեր ծնողի հետ մի ձև, մեր հարևանի հետ մի ձև, մեր բարեկամի հետ մի ձև, մեր գործակցի հետ մի ձև, այսինքն ամենը նույնը չի, մենք ամենը մեկի հետ նույն բանը չենք խոսում, նույն բանը չենք կիսվում, չէ՞։ Ուրեմն պիտի հասկանանք մեր հարաբերությունը հատուկ հարաբերություն է, ինչպես որ երեխան ծնողի հետ կամ ինչպես կին եւ ամուսին, ուրեմն այդ հարաբերությունը նույնն է մենք Հիսուսի հետ։ Այդ հարաբերություն գալիս է մենք արդյոք Հիսուսին անունով ենք ճանաչում, արդյոք իր մասին մեր բաներ գիտենք, արդյոք աստու խոսքն ենք կարդացել, արդյոք իր հետ շփում ունենք, հասկանում եք, նույնպես որ մենք աշխարհի կյանքում մարդկանց այդ տարբեր փուլերի հարաբերություններ կա, աստու հետ էլ նույնն է, մենք այն ժամանակ ենք իսկական իր հետ հարաբերության մեջ, որ իր հետ շփում ունենանք, իր հետ հաղորդություն ունենանք, որ մենք կարող ենք շատ գիտելիքներ ունենանք Հիսուսի հետ, Հիսուսի մասին, բայց իրան չճանաչենք, չէ՞։ Մենք կարող ենք օրինակ Մարինա Քրոչը որպես մի հատ քույր ճանաչենք ըստե, չէ՞, բայց իր քույրը ավելին է ճանաչում, իր երեխաները ավելին են ճանաչում, իր ամուսինը ավելին է ճանաչում, նույնն էլ մեր հարաբերությունն է աստու հետ, պիտի այնքան մոտիկ լինի, այնքան սերտ լինի, որ ոչ մի բան թակուն չլինի, ոչ մի բան իրարից գաղտնի չունենանք, եւ ամեն րոպե իրար հետ խորհուրդ անենք, իրար հետ խոսենք եւ իրար հետ շփվենք, ինչպես ծնող երեխա կամ կին ամուսին, այսինքն մենք մեր գործերի մեջ ամեն թեղ պիտի աստուց խորհուրդ հարցնենք եւ ամեն ինչ իրան տանենք, իր սուրբ ներկայության մեջ, եւ ոչ մի բան գաղտնի չպահենք, անգամ եւ բան մի բան մեր սրտով չի, այնպես չի, որ կյանքում ամեն ինչ մեզ համար լավ ա ու ուրախ ենք ու մեր սրտով ա, անգամ հենց այն էլ որ մենք չենք ցանկանում, այն էլ մեզ համար դժվար ա, այն էլ որ մենք չենք հավանում մեր կյանքում կա, տանենք պարզ տերոջ ներկայության եւ անկեղծ ասենք, ես ես չեմ սիրում, չեմ հավանում, Տեր դու ինձ օգնի, մենք չենք կարող ոչ մի բան աստուց թաքցնենք, ավելի լավ է որ այդ սկզբից այդ հիմքը դնենք այդ անկեղծության եւ պարզության վրա։ Հիմա տեսնենք աստու խոսքը ինչպեսին է աստուն նկարագրում մեզ համար։ Ուրեմն Հովանու ավետարան առաջի գլուխ ասում է, սկզբում էր բանը, եւ բանը աստու մոտ էր, եւ բանը աստված էր, նա սկզբումը աստու մոտ էր, ամեն ինչ նրանով եղավ, եւ առանց նրան ոչինչ չեղավ, ինչ որ եղավ, նրանով էր կյանքը, եւ կյանքը մարդկանց լույսն էր, եւ լույսը խավարումը լույս է տալիս։ Ուրեմն ու շարունակությունը հենց առաջի գլուխ 14-ը ասում է, եւ բանը մարմին եղավ եւ բնակվեց մեր մեջ, եւ նրա փառքը տեսանք, ինչպես հորից եղած միազնի փառք, շնորհքով եւ ճշմարտությունով լիքը։ Ուրեմն ասում է, որ սկզբում էր բանը, բանը աստու խոսքը, եւ ինքը աստված էր, եւ բանը մարմին հակավ, այսինքն աստված մարմին հակավ, ինչպես Հիսուսը մարմին հակավ, մենք տեսանք, այսինքն աստու խոսքը մարմին հակավ եւ բնակվեց, այսինքն մենք պիտի հասկանանք, որ աստու խոսքը
Ինչպես որ Հիսուսը մարմին հակավ եւ Հիսուսը ինքը իր խոսքը գործ էր կատարում, չէ՞, ասում էր բժշկվիր, ասում էր ես քույր եմ, ասում էր տես, ասում էր Ղազարոս դուրս արի, 4 օր մեռածեն, ասում էր դուրս արի, չէ՞, այսինքն իր խոսքը գործ էր, ինչպես որ Աստված ասում է եղեցի լույս եւ եղավ լույս։ Աստված մի բան չարեց, միայն խոսեց։ Աստու խոսքը զորավոր է, Աստու խոսքը գործ է կատարում մեր մեծ սիրելիներս։ Ու Հիսուսը այդ խոսքն էր, որ մարմին հակավ եւ եկավ մեր մեջ, որպեսզի այդ խոսքը մեր մեջ ինչ անի, գործ կատարի։ Էս շատ կարեւոր է։ Եվ իր խոսքը մեզ բուժում է, մեզի կյանք է տալիս, եւ ասում է ես եմ հարությունը եւ կյանքը։ Այսինքն ամեն Աստու տարբեր անուններ, տարբեր գործեր, տարբեր ձևեր, այն ինչ որ Աստված եկեղեցու մեջ է կատարում, եւ մենք պիտի կարչենք այս խոսքերից, բռնենք այս խոսքերը, հասկանանք այս խոսքերի իմաստը, որպեսզի այդ մեզ օգուտ տա, մեզի կյանք տա։ Ասում է ես եմ կենդանի հացը, Աստված իրան պատկերացնում է որպես հաց։ Ուրեմն Հովանու 6-րդ գլուխ 48-ից ասում է ես եմ կյանքի հացը, սա է այն հացը, որ երկնքիցն է իջնում, որ եթե մեկը սրանից ուտե չի մեռնի, ես եմ կենդանի հացը, որ երկնքիցն է իջել, եթե մեկը այս հացից ուտե հավիտյան կապրի, եւ այն հացը, որ ես կտամ, իմ մարմինն է, որ ես նրան աշխարհի կյանքի համար կտամ։ Ուրեմն ի՞նչ է կատարվում։ Աստու խոսքը, որ Աստու մոտ էր, գալիս է մարմին հակնում, չէ՞, ասում է խոսքը մարմին հակա Հիսուսը, հետո Հիսուսն ասում է ես եմ կյանքի հացը, ասում է կերեք ինձի, այսինքն Աստու խոսքը ուտենք, հասկանում եք, Աստու խոսքը մարմինը հակե Հիսուսը, եւ հիմա Հիսուսն ասում է ես եմ կյանքի հացը, եթե ուզում եք հավիտյան ապրեք, այդ հացը կերեք, այսինքն Աստու խոսքը կերեք, հասկանում եք այդ կապը։ Խոսքը, Հիսուսը, Հիսուսն ասում է ես եմ հացը, եւ այդ հացը ասում է կերեք, որ կարողանաք ապրեք, հավիտյան ապրեք։ Եթե մենք Աստու խոսքը չուտենք որպես ուտելիք, մենք չենք ապրի։ Ինչպես որ ասում է մարդը ոչ միայն հացով կապրի, ամեն այլ ամեն խոսքից, որ դուրս է գալիս Աստու բերանից։ Ինչպես հացը մեր մարմնի համար սնունդ է, Աստու խոսքն էլ մեր հոգու համար սնունդ է։ Այդ պիտի հաշվի առնենք, սիրելիներս։ Մենք եթե Աստու խոսքը չկարդանք եւ այդ չուտենք, այդ մեզի օգուտ չի տա։ Ճիշտ որ ես մի հատ հետաքրքիր բան ասեմ, հենց այս պատգամի պատրաստելու ժամանակ ամդկես խփե, մեր հայրերը խոբ շատ այտենց հավատացյալ ու զորեղ են էլ հավատքի մեջ, պատկերացրեք կյանքի հացը, գիրքը, Աստու խոսքը, մեր ուտելու հացն էլ, լավաշն էլ տենց է, բարակ հաց է, տեսնում եք ուրիշ հացերը, բեկոնը, չեմ, կամ տենց բան է, մեծ հացեր է, անգամ ես կարծում եմ լավաշն էլ մեր հայրերը այնքան հավատացյալ են էլ, որ Աստու խոսքի նման տենց բարակ հացել են սարքե։ Ես շատ հետաքրքիր եմ, որտեղից է եկել, բայց ես այդպես ինձ այդպես միտք եկավ հենց այս պատգամի ժամանակ, որ Աստու խոսքը այն հոգու հացը սարքել են իրանց մարմնի հաց, լավաշն էլ տես բարակա, շատ հետաքրքիր է սիրելիներս, տեսեք որքան Աստված մեր ազգի մեջ է և որքան գործ ունի մեզ հետ, սիրելիներս, ամեն անգամ լավաշը ուտելուց պիտի հիշենք ես խոսքը, որ մեր կյանքի հացն էլ ես նույն լինի, ու եթե պատկերացրեք մենք տունը հաց չկա, գնում ենք հաց ենք առնում, բերում ենք, կտրտում ենք, սիրուն դնում ենք, որ ուտենք, լավ, եթե չուտենք, այդ տան մեջ հաց կա, բայց եթե չուտենք կկշտանանք, բավական չի, որ այդ հացը տունը լինի, այդ հացը մենք վերցնում ենք, ուտում ենք, որ կշտանում է։ Հիմա Աստու խոսքն էլ բավական չի, որ Սուրբ Գիրք մեր տունը լինի, բավական չի, որ մենակ կարդանք, այդ պիտի ուտենք, այսինքն գործադրենք մեր կյանքում, որ այդ մեզ համար սնունդ լինի, որպեսզի մենք հոգով ապրենք։ Այդ շատ կարևոր կետ է, սիրելիներս, որ Աստված անընդհատ ուզում է մենք տարբեր ձևերով խոսում է, ուզում է մենք հասկանանք, որ միայն լսելով չի, միայն կարդալով չի, միայն այդ հացը տունը տանելով չի, միայն Աստվածաշունչ տունը ունենալով չի, այդ պիտի ի գործ դնենք Աստու խոսքը, եւ այդ շատ կարևոր է։ Երբ որ Աստու խոսքը կարդում ենք, ասում է բարի
Ասմա չարին բարով հաղթի, չէ՞։ Ամենապարզ նմուշը, ասմա չարին բարով հաղթի։ Մեկ հետ խնդիր ենք ունենում, խոսք այելում, մենք ասում ենք շատ լավ, հրաժարվում ենք, որ չարին չարով պատասխանել, ուրեմն այդ մենք փորձառություն այելում, մենք դա հաղթանակ ենք տանում։ Կարող է աշխարհի տեսքով նայես մտածի, դու կարճ ես եկել, բայց մեկի փոխարեն 10 հատ բան հետ չասացիր, չէ՞, բայց Աստու խոսքին ենք նազանդվում, ասում եմ, չարին բարով հաղթեք։ Երբ որ մենք այդ անում ենք, այդ հաղթանակը գալիս է մեր մեջ, կյանքը գալիս է մեր մեջ։ Նույնը հաջորդը, կյանքի ընթացքում, երբ որ մենք հնազանդվում ենք Աստու խոսքին, այդ ժամանակ կյանքը գալիս է մեր մեջ, այն հավիտենական կյանքը, այն Հիսուսը, այն որ կյանքը, այն որ հարությունն է, այն ժամանակը, որ մենք կարող ենք մեռելներից հարություն առնել, եթե հարությունը, այդ հարության հոգին, այդ հարության խոսքը մեր մեջ ունենանք, եթե չունենանք, մոռացեք հարություն առնելը, որովհետև ասում եմ, ես եմ կյանքի հացը, ես եմ հավիտենականությունը, եթե իրան չուտենք, եթե մեր մեջ չունենանք, դες բան չի լինի, ու երբ որ սկսում ենք Աստու խոսքին հետևել, այդ հոգևոր պատերազմը մեր մեջ սկսվում է, այն մեր ներսի հինը, մարդը, եւ այդ նոր մարդը, որ Աստու խոսքով է ծնվել, սկսում են պատերազմել, այդ հոգևոր պատերազմը մեր մեջ առաջանում, ու այդ ժամանակ մենք պիտի նորից հնազանդվենք, եւ այդ ամեն անգամ այդ հնազանդությունը մեզ ասում է վարժեցնում է, նրանք որ վարժվում են, հենց նույն խոսքի մեջ ասում, Եբրայեցի 12, նրանց համար արդարություն չան խաղության պտուղն ա բերում, մենք վարժվում ենք, ինչպես մի հատ օրինակ հենց դաշնամուր նվագելը, չէ, հենց հիմա ես նվագեմ, տեսեք ինձ ձայներ դուրս կգա, բայց մեկը, որ փորձում ա, ժամ ա դնում, սիրուն նվագում ա, հաճելի ա լինում, հեր, որտեղ վարժվեր ա, մենք էլ մեր հոգևոր կյանքում Աստու խոսքը ի գործ դնելով, քիչ-քիչ սկսում ենք Աստու մեջ աճել եւ վարժվում ենք այդ գործի մեջ։ Սկիզբը շատ դժվար է, մեր ներսի մարդը, այդ հին մարդը, մեր էությունը չի հնազանդվում, մենք պիտի ճնշենք այդ հինը, մենք պիտի հնազանդեցնենք Աստու հոգուն այդ հին մարդը, որպեսզի Աստու խոսքը մեր մեջ գործի, մեր մեջ պտուղ տա, մեր մեջ այդ հարության կյանքը գա, որպեսզի ապրենք։ Ես մի հատ պայքարա, որ ամեն մեկիս մեջ պիտի լինի սիրելի ներս, ամեն օր, ամեն ժամ մենք այդ պայքարի մեջ ենք, եթե պիտի հաղթանակ տանենք, ու ասում եթե հաղթանակ էլ չենք տանում, պարտվում ենք էլ, էլի նորից Տերը մեզի բռնում ա, մեզի սիրում ա, էլ ինչպես երեխան, որ նոր ոտի ա ուզում էլի անընդհատ ընկնում ա, չէ, բայց ծնողը բարձրացնում ա, մենք պետք է ամեն մեր հարաբերությունը Աստու մեջ նույն կաղապարի մեջ բերենք, ծնող երեխա կաղապարի մեջ, կին ամուսին սիրո կաղապարի մեջ, հասկանում եք, Տերը մեզ սիրում ա, Տերը ուզում ա, որ մենք ապրենք, եւ ինքը ցույց ա տալի, անգամ ինքը կյանքն ա տվել մեզ համար, եւ մենք պիտի արժեք դնենք դրան, եւ պիտի իրան հնազանդվենք, որպեսզի կարողանանք ապրենք։ Այս ընթացքի մեջ մենք կարողը շատ բաների հանդիպենք, օրինակ հենց մենք այդ պատերազմի մեջ մարդկանց ենք հանդիպում, որ տարաձայնություններ այլում, տարբեր տեսակետներ այլինում, և կարողա որոշներից մենք նեղանանք, կարողա տխրություն կա, բարկություն կա, մեր քույր եղբայրների կամ անգամ դրսի մարդկանց, հիմա այստեղ շատ կարևոր բան կա, որ մենք քույր եղբայրները հավատքինը իմանանք, որ ինչպես դպրոցում տարբեր դասարաններ կա, մեկը առաջին, մեկը հինգերորդ, մեկը ութերորդ, մեկը ավարտեր, մեկը համասարան ա գնում, մենք էլ իրարի չնեղանանք, եթե ինչ-որ խնդիր ա առաջանում, մենք այս խոսքը վերաբերվում ա բոլոր նրանց, որ Աստու մեջ են, մենք նույն դպրոցում ենք, մեր ուսուցիչը Տեր Հիսուս Քրիստոսն ա, ու տարբեր դասարաններում ենք, ուրեմն եթե ինչ-որ բան ենք ասում, օրինակ եթե 8-րդ դասարանի աշակերտը առաջին դասարանի աշակերտին մի բան ասի, կարող են չհասկանա ինչ ա ասում, չէ, որտեղ ինքը առաջին նոր այբուբեն ա սովորում, չի հասկանա 8-րդը, մենք էլ մեր հոգևոր կյանքում պիտի տենց նայենք,
Այդ 8-րդ դասարանի երեխան առաջինին սիրում է, բայց հասկանում է, որ ինքը հələ այդքան գիտելիք չունի, որ այդ իր ասածը հասկանա։ Նույնը մենք մեր հարաբերությունների մեջ պետք է իմանանք, որ ամեն մեկս տարբեր չափով հասակենք Հիսուսի մեջ։ Եվ ամեն մեկս տարբեր չափի տեղեկություններ ունենք եւ իրարի չնեղանանք։ Եթե ինչ-որ բան առաջ գալիս, որ իրար չենք հասկանում, տարաձայնություն այլում պիտի բերենք այդ գաղափարի մեջ, այդ աչքով նայենք, որ ինքը կարողա նույն դասարանում չի։ Տեսեք, օրինակ 5-րդ դասարանի աշակերտները, 4-րդին ամեն դասարանի աշակերտները միասին են շփվում, չէ՞։ Որովհետև իրաց տարիքը նույնն է, իրաց գիտելիքը նույնն է, և լավ է ստացվում։ Մի հատ առաջին դասարանի երեխա չի եթե 6-րդ դասարանի երեխի հետ ընկերություն անի, որտեղ չեն հասկանա իրար։ Նույնն էլ մենք, եթե բան կա, որ չենք հասկանում կամ նեղվում ենք, չպիտի իրարից նեղանանք, պիտի իմանանք, որ ամեն մեկս տարբեր դասարանների ենք, իրար սիրենք, իրար ներենք, և երբ որ սիրում ու ներում ենք, այսինքն հարգում ու պատվում ենք Աստու խոսքը։ Ես հիշում եմ փոքր էին, մեզ պապես օրինակ ինչ-որ մեկի հետ խնդիր էր լինում, օրինակ մեզ պապես միշտ պապիս կամ մամիս կասեր, ես երեխա եմ, բայց լսում եմ, ասում էր, որդի Աստու խաթեր, այսինքն խռովություն մի պահի, Աստու խաթեր, այսինքն հարգիր Աստուն, այդ շատ կարևոր է, մենք ինչ ենք խոսում, ինչ ենք անում, նույն բանը երեխի մտքի մեջ է գնում։ Մենք մենակ խոսելով չի, որ մենք մեր երեխաներին դաստիարակում ենք, մենք մեր վարքով, մեր երեխաները մեզի մտիկ են անում, հասկանում եք, այսինքն այն ինչ որ մենք իրաց դաստիարակում ենք ու այն ինչ որ իրանք մեզանից տեսնում են, այդ շատ կարևոր է, ասում էր որդի Աստու խաթեր, ու հիշում եմ մամես պապես վեր են կենում, մոռանում են, հետայում են, օրինակ այս ինչ տեղ որ պիտի գնային, այդ շատ կարևոր է, պատվել, հարգել Աստու խոսքը և նրա կամքի համաձայն ապրենք ու հնազանդվենք։ Ես օգնում եմ, որ մենք սկսենք Աստու ձայնը լսել, ոնց է, որ մեկս լսում, ա մեկս չի լսում, մենք որքան որ Աստուն պատվենք, իր խոսքին հնազանդվենք, այնքան ավելի կմոտենանք, այդ մեր մեջտեղի պատը կքանդվի, էլ ոչ մի մեղք այդ մեջտեղը չի մնա, որ մենք չլսենք Աստու ձայնը, հասկանում եք, այս պատի այն կողը, ով ինչ խոսի, մենք չենք լսում, ինչ է կատարվում, բայց այս պատը, որ քանդվի, ինչքանով որ քանդվի, մենք այն կողմ ավելի լավ կտեսնենք, չէ՞։ Նույնն է մեր հարաբերությունները Աստու հետ։ Եվ երբ որ անընդհատ Աստու խոսքը հարգում ենք, Աստու խաթերն ունենք մեր կյանքում, ինչ այլում սկսում ենք վարժվել։ Այսինքն առաջի անգամները, եթե շատ դժվար է մեր եսի համար, որ կարճ գա, արդեն 5-րդ անգամ ավելի քիչ է, ու 10-րդ անգամ եւ հենց քիչ-քիչ սկսում ենք մեր եսը ճնչել, որ Աստուն հարգենք, որ Աստու խոսքը կատարենք, ու այդ ձևով սկսում ենք հոգևոր աճ ապրել, սկսում է այդ Աստու խոսքը մեզ համար սնունդ դառնա, այդ խոսքը ուտում ենք, այսինքն այդ ի գործ գա մեր կյանքի մեջ, ու սկսում է կյանքը գա մեր մեջ, այդ հարության կյանքը, այդ որ մեզի հարություն կտա, եթե մենք չգործենք, եթե այդ հարության հացը չուտենք, Հիսուսին չուտենք, ասում դուք եթե ինձ չուտեք, իմ մեջ բաժին չեք ունենա, պարզ Հիսուսն ասում է, ես կյանքի հացն եմ, իմ մարմինը կյանքի հացն է, կերեք, իմ արյունը խմեք, իմ մարմինը կերեք։ Եվ Աստու լսելը շատ կարևոր է, երբ որ Աստուց լսում ենք, ուրախություն է գալիս, անգամ եթե հանդիմանում է, որտեղ շատ քաղցր է իրա ձայնը, երբ որ ինքը մեղմորեն խոսում է, շշնջում է, դաստիարակում է, այն ժամանակ մենք միայն լաց, միայն ուրախություն, երբ որ զգում ես, որ որքան Աստու Աստված քեզ մոտ է, որքան մտերիմ է, որքան քեզ սիրում է, այդ քեզի ուժը տալիս, որ վեր կենաս եւ այդ մեղքին հաղթես, վեր կենաս եւ կյանքդ ապագադ Աստու մեջ շարունակես, Աստու մտերիմ ձայնը լսենք սիրելիներս։ Դրա համար է, որ Աստու խոսքի մեջ ասում է, որոշները գալիս են, Տերն ասում է, գնա, ես քեզ չեմ ճանաչում, այդ ոնց է լինում, այդ մարդիկ իրենց հավատացյալ են համարում, բայց ոնց է, որ Տերն ասում է, գնացեք, ես քեզ չեմ ճանաչում,
Et շատ կարևոր է որ մենք պիտի մտերիմ հարաբերություն նրանք Աստուհի հետ եւ Աստու ձայնը լսենք։ Աստու խոսքը առակած ասմա կրթիր երեխային իր մանկությունից, որ մինչև ծերանալն էլ չի մոռանա։ Տեր ինքը ասում է կրթիր երեխայիդ, ինքն էլ մեզ է կրթում։ Մենք մեր երեխաներին են կրթում, ինքն էլ մեզ։ Մեզի մանկուց սովորացնում է դաստիարակում Աստու խոսքով աճենք, Աստու խոսքը ուտենք եւ աճենք, ինչպես որ մենք մեր երեխաները, մեր հոգեվոր հայրը, ասում ենք աբա հայր, հայր մեր, որ երկնքում ես, եթե հայրը, եթե մենք որդի ենք, ուրեմն պիտի դաստիարակենք, ինչպես որ մենք մեր մարմնավոր երեխաներին դաստիարակում ենք։ Դուք տեսել եք մեկը իր երեխին չդաստիարակի։ Ինչքանով որ կարողանում է, ինչքանով որ ունակ է, ինչքանով որ գիտելիք ունի, իր ամենալավն անում է, որ երեխան շնորհքին ու տեղին ու լավ մեծանա։ Մենք էլ նույնպես սիրելիներս, լսենք Աստու խոսքը, կատարենք, ապրենք Հիսուսով, պայքարենք Հիսուսով եւ հաղթենք Հիսուսով, ու չմոռանանք, որ եթե մեզի խրատում է, մեզի որդու նման է նայում եւ երանի մեզի, եթե մեզ խրատում է։ Ուրեմն վերջում չմոռանանք, սիրելիներս, Եբրայեցի 12-ն հաստատ կարդացեք, նորից կարդացեք, որովհետև Տերն ասում է՝ «Թող կարդան եւ մտածեն, շատ մտածեն»։ Հիսուսի անունով ամեն։